Սիրելի հեռուստադիտողներ, ընդամենը 2 օր առաջ Տիգրան Հեքեքյանի հիմնած կոմիտաս փառատոնի նախաձեռնությամբ եւ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության աջակցությամբ միջազգային տարբեր արցանց հարթակներում կայացավ Արցախյան պատերազմի հերոսներին նվիրված միջոցառում, որը սկսվում էր Արցախյան պատերազմի իրական պատկերը ներկայացնող ուղերձով եւ լրացնում էր Հայաստանի մասին պատմող տեսաշարով։ Եվ հիմա ավելի մանրամասն կզրուցենք մեր շատ սիրելի հյուրի հետ, Հայաստանի փոքրիկ երկիչներ մանկական երգչախմբի գեղարվեստական ղեկավար եւ գլխավոր դիրիժոր, Հայաստանի Հանրապետության վաստակավոր մանկավար, չէ, այդ պետք է ասենք, պարոն Հեքեքյան։ Պետք է ասենք, պարոն Հեքեքյան։ Տիգրան Հեքեքյանը, բարևեցի պարոն Հեքեքյան։ Անպայման վաստակավոր մանկավարժը նշում ենք, որովհետև այսօր նաև կխոսենք կրթությունից նույնպես, բայց մինչ այդ ներկայացնենք փաստորեն յուրաքանչյուր տարի դեկտեմբերին նշվում է երգչախմբային արվեստի տարբեր միջոցառումներ, հա, օրը 2000 թվականից է համաշխարհային ֆեդերացիան հայտարարել այդ տոնի մասին 2005 թվականից թվեց մենք միացանք Հայաստանի առաջարկվեց 2006-ից մենք միացանք եւ ամեն տարի տարբեր ձևաչափերով տարբեր մենք ֆիլհարմոնիայի մեծ դալիճը լցնում ենք 1200 երեխաներով եւ բեմից մեր լավագույն երգչախմբերը երգում էին հետո իրենք միանում էին եւ սա կրթական նպատակ ուներ, որ երեխաները, որ երբեք երգչախմբային արվեստ չեն լսել, գան, լսեն, տեսնեն դա ինչ բան է, մենք հատուկ շատ տարբեր ծրագրեր էինք ներկայացնում, տարբեր երգչախմբեր, պետական երգչախմբեր, ջազային գործեր էր քեն շարժումով, պարային, եւ ես հիշում եմ տարբեր հարցազրույցներից ժամանակ, հենց համերգից հետո հարցնում էին երեխաներին հավանությունը, ասում էին, չգիտես, ես լավ բան եմ, ես էլ եմ ուզում գնամ երգչախմբ, այսինքն եթե չգնան երգչախմբի, գոնե կսկսեն հասկանալ եւ սիրել երգչախմբային։ Այսինքն ավելի հստակ ասենք, նախորդ տարիներին մենք Հայաստանի եւ Արցախի տարբեր երգչախմբեր բերում էինք մայրաքաղաք եւ բոլորին հավաքելով մեկ բեմի վրա մասնակցում այս միջոցառմանը։ Բեմը դառնում է նաև հանդիսատես, այսինքն մենք հետո վերջում, ասենք եղել է, որ ես բեմից իրենց սովորեցրել եմ կոմիտասի մի ստեղծագործում, հենց այդտեղ, իրենք ոչինչ չգիտեն, ոչ նոտա գիտեն, ոչ էլ։ Լսողության բաժանում էի դահլիճը 3, եթե 4 ձայներ, 4 մասի, պարս գործեր էինք վերցնում, ասում ենք դուք 4 ձայն եք, դուք 2-ը, սովորեցնում ենք, երգչախումբը երգում էր բեմից, իրենք կրթում էին։ Մի անգամ էստեղում 5 րոպե չէր դեղ երկրում, ասում, տեսեք երեխեք ինչ հեշտ էր, ոնց է ոգևորում խաղել իրենց համար։ Այսպես հետո փոխեցինք, հետո ավելի սեղմ, հետ տարբեր բանը ձևեր էինք փնտրում, այս տարի անկեղծ ասեմ, ոչ սիրտ ունեի, ոչ հավես եւ ասցի ոչ բան էլ չեն կանի, բայց հետո մտածելով, որ համաշխարհային ֆեդերացիան շատ հսկայական կառույց է, ինքը ունի 30 միլիոն անդամ, եւ մենք նամակագրության մեջ հարցրեցինք, մենք ուզում ենք սա կենթանի հերարցակել, դուք կդնեք ձեր Facebook-յան էջում եւ ձեր կայքում, իրենք ասցին այո։ Եվ որոշեցինք, եթե այդպես է, մենք անենք սա, բայց օգտագործենք այդ հարթակը եւ խոսք ասենք անգլերեն լեզվով, բնականաբար այն ինչ տեղի է ունեցել Արցախյան պատերազմի հետ կապված, բայց շատ ամենակարևոր դիպուկ, այսպես 3 րոպեանոց մի խոսք եւ տեքստը գրվեց մեր Նայիրի Պարդակչյանը, մեր շատ լավ ուսանողը եւ փայլուն խոսում է վանգլերի եւ բեմական, եւ ինքը ասեց այդ տեքստը, սա մեզ համար ռումբի պես բան էր, որ պետք է գնա եթեր, եւ բայց ինչպես արձագանքեցին տեքստը, նախորդ նրանք չլսեցին, ինչու տեքստի մասն է, չփայմեցին, որ կարող է եւ դա գնաց, եւ մենք հետո դա միակ այսպես իբր քաղաքական, իբր չէ, քաղաքական ուղերձներ, այս հոգու ճիչել է, ես հասկանում եմ, որ ճիշտ գուցե, այսինքն ուղղակի տեղեկատվություն է մեծ հարթակի, մեծ ունկնդրի համար, բայց ուզեցի անեմ, չգիտեմ, գուցե հետո կասեմ ինչ միամիտ անձնավորություն եմ։ Նաև դրանից հետո սկսվեց մեր համերգը եւ սկսեցինք Ստեփան Լուսիկյանի Նոր Հայաստան ստեղծագործության, որը Ստեփանը շատ հարինասեր տղեր բառերն էլ ինքը գրել, որը նա գրեց 94-93 թվականին մեր հաղթանակի հետ կապված այդ ստեղծագործությամբ, որի միացան եւ բոլոր հայկական երգչախմբերը դահլիճում էին, 6 երգչախմբ եւ 2 երգչախմբ Բերթից եւ Լոս Անջելեսի համազգային Նայրան երգչախմբը, իսկ նաեւ շատ մեծ համար արդեն 3-րդ անգամ մեծ հաջողանք են ապրում, որ Իջևանից երգչախումբ եկել 7-ից 6-ը ընկածել քշելով ավտոբուսով եկել էին, բալիկներ նստած էին արջերի մասում, նստեցրել են, իհարկե արդեն 3-րդ տարին գալիս են Իջևանից վեր են կան գալիս են, որ միանան մեզ, այս անգամ որ Առավոտյան էինք դերել, որ բոլոր շամային գոտիների ինչ որ հարմարվեն,
միշտ սովորաբար 3-4-ին իրենք հանգիստ գալիս են, այս անգամ խղճերը 7-6 շարժվել են Իջևանից։ Մի խոսքով փորձարեցինք, հետո մտանք Արցանց և այդ Լուսիկյանի Նոր Հայաստանով սկսեցինք, հետո ամեն երջախումբ իր համարներ կատարում և որպեսի բեմից ելն ու մուտը ժամանակ չվերցնի, ես դրան ասում եմ բեմական կեղտ, այս ներքին խոհանոցը, մենք համեմել էինք շատ գեղեցիկ մի ֆիլմից, որոնք մեր հայկական ընկերություններ պատվիրել և նկարահանել ամբողջությամբ, շատ սիրուն և խոսողը ինքնականացի աչքերով օտարազգի է և պատմում է Հայաստանի չքնաղագույն, այսպես ֆիլմը վերևից նկարազման Հայաստանի մասին, 40 մի րոպե, 30 վայրկյան, այսպես համեմված է։ Փոփոխում եք։ Մենք եղել իջնում ենք բեմից բարձրանում։ Իսկ ընդհանուր առմամբ երգչախումբը քանի հոգուց վերջնական պահկացած է։ Իրականում ամենը իր կազմով եկել էր, բայց թվով 210 հոգի էին, դալիճում ավելի քիչ, որտեղ դալիճինքը 300 հոգանոց է, եւ պատկերացեք 2 աթոռը մեկ որ նստես, այնտեղ պիտի մի ասենք 100 հոգի մարդ 120 երևի նստեն։ Կոմիտասի անվանկամերային երաժշտության տանն էր, մենք նաեւ վերևն էինք ամֆիթատրոնն էինք զբաղեցրել, եւ իսկ հետո Արցանց արդեն միանում էին դրսի երգչախումբ։ Մենք ես այնքան զգացված, շոյված և հպարտ զգացի, երբ մենք դիմում ենք երգչախմբերին, որոնք այնտեղ օտար բառով ասեմ, ինչպես իրենք են ասում, lockdown էր, այսինքն եթե այս պանդեմիայի իրավիճակում ուղղակի չեն թողնում հավաքվել, ուղղակի մեզ նման չէ, կարող ենք այսպես վզումներ անել, իրենք ում որ խիստ չէր թույլատրվում տանից, իսկ ովքեր թույլատրում էին 6-7 հոգով, քիչ քանակով հավաքվել էին և Արցանց իրենք մտնում էին մեր երկի մեջ, այսինքն ծայրից ծայր երգում էին, բայց խոսքը գնում է մեր հայրենակիցների մասին, ովքեր որոնք Իսրայել Եֆրոնի երգչախումբը, ուգնել երգչախումբը Լիտվայից, Կորոկալիկանցուս Շվեցարիայից, կային նաև մեր հայրենակիցների երգչախմբը, Գերմանիայից շողերը և այդ համազգային Այրյանը, նրանք բոլորը միացան և երգեցին Էրեբունի Երևանը, Էրեբունի Երևանը, իրենք բոլորը օտարազգիները հայերեն, հայերեն իրենք ամբողջ 3 տունը երգում էին, բայց մենք իրենց միացնում էինք հերթով, որ թե չէ դալիճի ժողովրդին էլ չէինք հասցնում ցույց տալ։ Հետո շատ մի լավ բան եղավ, այդպես ուղերձից հետո, Նոր Հայաստանից հետո ես դիմեցի մեր հարգելի Ռուբեն Գալիչյանը, մեր քարտեզագետը, շատ հակիրճ, մեկ րոպեանոց տեքստ է ասում անգլերեն էլի լեզվով, թե որտեղ էին հայերը, որտեղ դարում, ամենահին քարտեզից սկսած, որ 600-600 դար մեր թվարկությունից առաջ, որ ամենահին աշխարհի քարտեզում, որ այսօր գոյություն ունի, կան մի քանի երկրներ, այդ թվում Ասորիստանը և Հայաստանը և գուցե շատ հզոր պետություններ չկան։ Ամբողջ պատմությունը մեկ րոպեվա ընթացքում շատ արագ, չէ, թռուցիկ, այսպես ջայլամի լոնքերով, հետո գալիս ասենք, այս դար, հետո այն դար, հասնում է 15-րդ դար, որտեղ ասում է, որ թուրքերը այդ ժամանակ առաջի անգամ հայտնվում են այս տարածաշրջանում, գրավելով Բյուզանդիան Կոնստանդնուպոլիսը, հետո գալիս է, մի խոսքով էլ թռում, գալիս է խորհրդային տարիների, երբ որ խորհրդայնացվեց Հայաստանը և ուղղակի նվիրեցին 32,000 քառակուսի կիլոմետրը և այսօրվա պատմությունը արդեն պարտ էր։ Այդ տարիքի ուղերձով ցուցադրվեց։ Այո, այդ օր գնաց և մենք շատ երջանիկ ենք դրա համար։ Իդեպ ուղերձը սկսվում էր հենց այդպես, հա՞, մեր սիրտը չի, հայ սիրտը չի երգում, բայց այսօր երգելու ենք մեր միասնականության, խաղաղության համար։ Քանի որ ամբողջ գաղափարը տոնի միանալ, սեր, համերաշխություն, խաղաղություն, և մեր ծրագրում շատ կային խաղաղությանը վերաբերող երգեր, թեմատիկ, օրինակ մենք երգում ենք, թող աշխարհում խաղաղություն լինի, շատ գեղեցիկ անգլերեն լեզվով, այն խմբերը, որոնք երգում էին հայերեն, թարգմանվում էր անգլերեն տիտրերով, օրինակ հիմնական ծրագիրը ո՞նց է հավաքել։ Դե ասում են մենք էս կարող ենք, այն կարող ենք, ասում են մասնակցեց կամերային երգչախումբը պետական Ռոբերտ Մելքյանի ղեկավարությամբ, ասեց Կոմիտաս երգենք, էլ ասում սիրով Կոմիտաս երգեցի մի հատ Դավիթ Հալաջան, կամ ասենք Արցախի երեխաները երգում էին Էդգար Գյանջումյանի գրված երգը հենց էս պատերազմի օրերին, այո տեսահոլովակել կամ ենք պիտի ապրենք, և դա երգում են և հայերեն, վերջում անգլերեն, բայց այն հայերեն հատվածում ենք անգլերեն լեզվով տիտրերը գրում ենք, որպեսզի ունկնդիրը հասկանան չի մասին է երգում, եթե դրա կարիքը կար։ Այսինքն հիմնականը մեր հայ կոմպոզիտորների ստեղծագործություններն են երգը։ Օրինակ Շվեցարիա երգչախումբը, շվեցարացի նաև 3 երգչախումբ իրենց կատարմամբ միացան մեր տոնին, այսինքն մենք բեմում ենք ամեն մեկս մեր կատարումը անում, բացի Երևանի Երևանը, իրենք իրենց կատարումով, և դա արտասահմանյան գործեր էին, մասնակցեց մեր Զանգերի խումբը, որը այնպես մի
փոխում է մտնոլորտ իր զանգերով, իր եթերային, այսպես խաղաղություն եւ հոգուներս թափանցող միջուններով։ Իսկապես, գիտեք, այնքան էլ հարթ անցավ, շատ հարթ, այսպես մեքենայի նման, բայց այն ամենայնիվ այդ իջնելը, բարձանալը պարապել ենք սիրուն ուրիշներ բան, բայց մենք դա փակեցինք այդ գեղեցիկ ֆիլմով, որտեղ իսկապես շատ շատ դուք չեք սիրում, չեք թողնում, որ անուններ հնչեն, որ գովաս չհամարվի, բայց այդ ֆիլմը ես մտադիր եմ անթատ տարածել Facebook-ով եւ մենք բոլորս պիտի տարածենք, որտեղ Հայաստանին շատ արժանապատիվ ֆիլմ է, Հայաստանին շատ հարիշ։ Պարոն Հեքեքյան, դուք գիտեք, որ մեզ մոտ ժամանակը միշտ չի բավականացնում, բայց պարզապես վերջում կուզեմ խոսել նաև ինչպես հարցազրույցի սկզբում նշեցի կրթության մասին, որովհետև դուք մանկավարժեք ու այս պատերազմից կարծում եմ յուրաքանչյուրը զդաս քաղեցինք ու հասկացանք, որ մենք ունենք առանցքային խնդիրներ կրթության, կրթական ոլորտում։ Ինչ լուծումներ եք փնտրել, գտել ու առաջարկում այսօր։ 92 թվականին, երբ որ մեր երկիրը այսպես մտավ այս փուլի մեջ անկախացման, բայց իրականում արդեն անկախացել ենք, բայց մթության մեջ ոչինչ չէր արվում, դպրոցներ չկային եւ այլն։ Ես եթերում էստեղ մեկի եթերում ասացի, որ մի կանցնի մի 15-20 տարի եւ մենք հատուցելու ենք այս սերնդին չկրթելու համար։ 10 տարի պետք չեղավ եւ մենք տեսանք, որ մեր հասարակությունը գլորվում ու գլորվում է ավելի ներքև։ Այսօր սա լուրջ օրհասական խնդիր է։ Մենք ունենք լուրջ անկիրթ հասարակություն եւ անկիրթը բավական չի, մենք ես անթատ ասում եմ, ինքան պիտի ասեմ, որ զզվեցնեմ, մենք ունենք անձնասեր, նույնիսկ մորթապաշտ, ինքնասեր, ինքն իրեն սիրող միայն եւ այդպիսի մի հասարակություն կրթված, որը նյութապաշտ է, փողը գերակա է։ Եվ ես մի եթերում եմ ասացի, որ ժամանակին խորթային տարիներին կար լոզունգ, կարքախոս, միր ու միր, ամբողջ սովետի քաղաքներում կցված է աշխարհի խաղաղություն, կարծեմ ինչ-որ մի ասիական երկրում գրվել էր միր ու միր, Armenian դինգի։ Հայերը հայտնի են փոխսիրող տեսակով եւ սա դեմը պիտի առնեն, մենք պիտի դառնանք հոգեոր ժողովուրդ եւ ես ապշում եմ, որտեղից այսքան հոգեոր, լուսավոր, հերոս եւ հերոսը անկիրթ մարդը հերոս չի լինում, ոգեղեն մարդիկ են լինում հերոս եւ երբ որ ցույց են տալիս մեր նահատակներին, մեկը իր տան բակն է սարքեր կուճուճով անում, մեկը շատ սիրուն ձեռագործ է անում, մեկը լավ նկարում, իրենք անպայման ճիշտ կրթություն են ունենան, բայց բնությունից իրենք գեղեցիկը սիրող մարդիկ են եւ ապշում եմ այս ինչ այն, որ ասում են, այդ ինչ գեներ ունենք մենք, որ ինչ ուզում ես, դու ինչքան ուզում ես հակառակը դա սիրակի, այդ գենը ծնում է այս որակով մարդիկ։ Եվ առաջին Արցախյան, առաջին ասեմ չէ, որ ասեմ 90-ականներին, որ մենք ովքեր են մեր հերոսները, Լեոնիդ Ազգալդյան, ախ գիտնական մարդ էր, ով էր ասենք Մոնթեն, կրթված տղա էր, գնանք հետ 1900-800-ականների վերջ, երբ որ մեծ Մուրադը բարձրագույն երկու կրթություն կարծեմ դրսում ստանալով Եվրոպայով եւ աշխատանք ունենալով թողնում է գալիս է հայրենիք ազգային ազատագրական պատերազմը շարժելու ու զոհվում է, այսինքն միայն կիրթ մարդն է ուժեղ եւ ես կարծում եմ եւ շատ սկսել եմ լսել բարեբախտաբար, որ դպրոցով պետք է զբաղվել եւ դպրոցի ուսուցիչը պիտի ունենա ամենաբարձր որակավորումը եւ որակավորումը եւ հարգանքը եւ պատիվը եւ ասում են բծուր են այս ուսուցիչն, երբ որ դու կբարձրացնես եւ գինը եւ հարգանքը եւ ակնածանքը ուսուցչի, արդեն ուրիշ ուսուցիչներ կգան, արդեն շատ մարդիկ կգան, կսկսեն զտել եւ ես ասեմ, իմ երկու տղաները գնացել են Հայասպետ։ Այն ժամանակ դպրոցը չկար, Կարինտոնյան ուղակի բացել էր դպրոց, բայց որ ոչ օֆիցիալ էսպես առաջինից, ասեմ, որ դասարան։ Եվ ես մի անգամ դասը լսելուց ուղակի այցելեցի, շատ հետաքրքրեց, այցելեցի, հիացա իմ տղաներին տարան այնտեղ եւ հիշում եմ, որ դեռ նախորդ իշխանության ժամանակ, հանրապետականների ժամանակ, խեղճ ինչպես էր դռներ դուր հնկած, ուզում որ դպրոցը բացվի եւ այլն, եւ չէին հասկանում։ Մինչեւ հետո ես էլ մեջ մտա, ասեցի, ժողովուրդ, իսկապես եթե վատ լիներ, ես իմ երեխաներին չէի տա։ Եվ այդ դպրոցի բոլոր տղաները հերոսներ են։ Եվ բառացիորեն ուզում եմ հիմա ասել, որ ամսի 26-ին մենք մի դասարան ավանակոչելու ենք մեր դպրոցի սան Գևորգի անունով, որը զոհվեց այս պատերազմում, նայլ Հայասպետի սան էր։ Այո, Գևորգը, ֆանտաստիկ Գևորգը։ Այդ դեպ խոսեցիք Կարինտոնյանի մասին, իհարկե ես էլ չեմ դադարում հիանալ նրա հայրենասիրությամբ ու այդ տեսակից եթե շատ լիներ, կարծում եմ կարողանա։ Շատ չի կարող լինի այդ որակի, բայց ինքը կարող է կրթել այդ տեսակ երեխեք, հպարտանալ նրանցով, այդ երեխաները պիտի միջավայր ստեղծեն իրանց շուրջ,
որտեղ սա մեր հիմքն է։ Եթե մենք եւ մի բան էլ եմ ուզում ասել, այս սուկ մուկ ես կարծում եմ, որ մենք հիմա պիտի շատ արագ, որ երկրորդ, երրորդ, չորրորդ սկերի մեջ չընկնենք, մենք պիտի սկսենք պայքարել, բայց ինչպես կրթությամբ, աշխատանքով։ Ես միշտ ասում եմ, մենք պիտի աշխատենք, օրինակ մեկը ես, դուք, այսօրվանց եւ մեր եւ մյուս տղաների համար, ովքեր չկան։ Ես շատ եմ ասել իմ երեխաներին, եւ մենք մի գործ ենք երկում Արնո Բաբաջանյանի, որը կոչվում է տղերքը, որոնք չկան։ Եվ այնտեղ խոսքեր կան, դա գրված է երկրորդ համաշխարհային պատերազմի, այսինքն մեր այսպես հայրենական պատերազմի զոհերի համար, որոնք էլի հերոսներ են, եւ գրված է այդ ֆանտաստիկ նախադասությամբ ու մտքով, որ պետք է մենք շարունակենք կրթվել եւ աշխատել, որպեսզի ուժեղանանք։ Միայն ուժեղին են հարգում, միայն ուժեղից են վախենում, եւ ումից վախենում են նրա վրա։ Ուժեղը հասկանանք մտավոր։ Եթե չեղար մտավոր, դուք տեսեք, ասեն էս 21-րդ դարը ուրիշ պատերազմ է, ինչի մենք լիքը ունենք այդ զենքից, լիքը, բայց պիտի օգտագործենք։ Իրոք որ ունենք։ Եվ այդ երկում տղեկ, որոնք չկան, ասում են, մենք որ ապրում ենք եւ կերտում, խոսք ենք տալիս սրտանց, մենք ընկերներ տվինք երթում ապրել մեզ համար եւ նրանց։ Մենք ոչ թե իրենց համար պիտի ապրենք, այլ իրենց փոխարեն պիտի աշխատենք։ Մենք պիտի արարենք, կրկնակի ձեռնե ծալած չպիտի լինենք, իրար դեմ պիտի դուրս չգանք, որովհետեւ մեր պարակտումից օգտվում են բոլորը, բացի մեզանից։ Բոլոր աշխարհում կարող են օգտվել, անպայման չօգտվում են։ Եվ պիտի հասկանանք հին, նոր, կարմիր, կապույտ, պիտի ուղղակի վերնախավը կտրենք, շպրտենք մի կողմ, հասկանանք, չկա մեզ համար, ժողովուրդը ինչ ունի կիսելու։ Ժողովուրդը պիտի ձեռքի բռնած, այսպես բոլորը միասնական լինի համախմբված։ Եւ եթե ես մի անգամ էլ ասել եմ, գուցե մի քիչ սենտիմենտալ է հնչում, բայց եթե մենք պատկերացնենք, որ մեզանից յուրաքանչյուրի մեջ այդ զոհված տղան ապրում է, հլ պատկերացրեք, դու էլ չես նեղացնի այդ մարդուն։ Երբեք։ Դու իրանք ասես, քո մեջ այն տղեն էլ կա, դու կարող ես մի քիչ հաջող չես, բայց ես քեզ հարգում ու սիրում եմ այն տղայի համար։ Ինքը կսկսի մտածել իր մասին, ինչի իրան չէ այն մյուս տղայինը։ Այդ Մհեր Մկրտչյանի «Կյանք և կռիվ» ֆիլմում վերջապես այն փակած թթվածնից հերու ժողովուրդը շունչ քաշեց ու հասկացավ, հերոս են, դալուկ են, մի քիչ վախվորած, մի քիչ անվստահ տղան է վերջը հերոսը դառնում, ոչ լեն լավ տղեկը, որոնք պապազին կան, շատ փող ունեն, չէ՞։ Հենց այս բանաձևով արժեքները պիտի փոխենք, ապրել ու խորտանք բոլորին ուրիշ արժեքներով, ուրիշ արժեքներով, եղեք կրթված, եղեք բարի, համախմբված, հայը հային պետք է միայն սիրի, աջակցի, օգնի ու հարգի։ Շնորհակալություն, պարոն Հեքեքյան, որ օրը սկսեցիք մեզ հետ, շնորհակալում եմ իր եթերը։